Բովանդակային առումով այսօրվա գծանշված տարածքները լինելով երթևեկության մաս, որը կարգավորում է ճանապարհային երթևեկության անվտանգության մասին օրենքով եւ դրան համապատասխան ճանապարհային երթևեկության կանոններով, որտեղ պետք է համապատասխան ցուցանակներով նշվի, թե ինչ պետք է կանգնել, ինչքան պետք է կայանան, ինչպես պետք է կանգառ լինել, դրանտեղ կարմիր գծագրած եւ ասում են ավտո կայանա տեղի է։ Դա ավտո կայանա տեղի չի, որովհետեւ կա կառավարության մի այլ որոշում, որը բնութագրում է, թե ինչ բան է ավտոկայանատեղին։ Ավտոկայանատեղին դա երթևեկելի մասից դուրս դրան զուգահեռ գտնվող հատուկ կահավորված ինժեներական կառույց է, որը ունի ապահովված մուտք, ելք եւ կայանվող ավտոմեքենաների անվտանգությունը ապահովող այլ տեխնիկական միջոցներ, օրինակ դրա տեղ, օրինակ կարող է լինի, ասենք թե Ազատության հրապարակի տակի ավտոկայանատեղի, այո, կայանատեղի է, համապատասխանում է օրենքին եւ վճարեն գործարքում։ Կա ավտոկայանատեղի, օրինակ, կենտրոնական ավտոկայանը Իսակովի պողոտայի աջ հատվածի վրա, երթևեկելի մասից դուրս կառուցապատված նորմալ ավտոկայանատեղի է։ Բայց այն, որ բոլոր փողոցներում կարմրացրած եւ դա խանգարում է երթևեկությանը, դա խանգարում է նորմալ երթևեկություն կազմակերպելու եւ խցանումներ առաջացնում։ Ահա այդ պարագայում մենք գտնում ենք, որ դա ապօրինի է։ Կարմիր գծերը նշված են երթևեկելի մասի վրա, որը երթևեկության ճանապարհային անվտանգության մասին օրենքի համաձայն առաջի գիծն է երթևեկության, եւ դա պետք է կանոնակարգվի երթևեկության մասին անվտանգության մասին օրենքով, ճիշտ է։ Այդ օրենքով պետք է կարգավորվի։ Հիմա ասեմ, այս առաջարկությունների վերաբերյալ ինչ որ հայտարարեցի, ես եղել եմ քաղաքապետարանում հանրային քննարկումների ժամանակ, ասել եմ այս բոլոր թերությունները, ի պատիվ քաղաքապետարանի իրաց ավակոնի մեջ ինչ որ մի բան փոխել են, բայց այդուհանդերձ էլ իմ հակասության մեջ է մտնում այսօր գործող վարչական իրավախախտումի վերաբերյալ օրենսգրքի հետ, որտեղ հստակ գրած է Թուրքիի համար իրավախախտումը տուգանքը իրանք վճարի համար են դա տալիս, այսինքն դա իրավական խառնիճաղանջ, խառնաշփոթ։